Դադգամերը եւ Սմբատգևորքյանը։ Ամեն այսօր խաղանք 5 խաղ եւ վերջում կբացենք այս մեգա յաշիկը։ Հիմա գնացինք առաջի խաղին։ Ով չտեսել առաջին խաղը, առաջին սերիան որ գցել ենք, թող մտնի նայի եւ բաժանորդագրվի մեր ալիքին, որտեղ շատ շուտ է ելնելու Brawl Stars։ Դե գնացինք խաղին։ Հեսա։ Քփում եմ դրան։ Դրան եմ քփում։ Սուխտի։ Սուխտի։ Սմարտկա։ Սմարտկա, հիմա գնում ենք այն կողմ։ Որսքան շուտ խաղապետ կա։ Ու լավ, մեկ ամեն ինչ։